Հարությունյան, այսօր ՏՏ ոլորտում գործող ընկերությունների սկալի հատված ներդրումային գաղափարներ ապել արտասահմանյան ներդրումային ֆոնդերից, իհարկե մեծ մասը գրանցվում են Դելավերում, ներգրավում Դելավերում և այնուհետև այստեղ փոխանցում իրենց Արարատի սենթրներին։ Գալիք շաբաթ դեկտեմբերի 7-ին տեղի ունենալու մեր խորհրդի նիստը փոխվարչապետի գլխավորությամբ, որտեղ հարցերից մեկը, որ տանում են կոնեստական փոփոխությունների, վերաբերում է սեյֆ ներդրումային պայմանագրերին, որոնց միջոցով փորձելու ենք ավելի մոտարկել այն պատկերացումները ներդրողների ձևաչափերի մասով, որոնք ունենում են Հայաստանում ներդրումներ դիտարկելիս առհասարակ։ Բացի սեյֆ ներդրումային պայմանագրերի ինտեգրումից Հայաստանի օրենսդրության մեջ, ինչ այլ օրենսդրական նախաձեռնությունների շրջանակում հնարավոր կլինի մոտեցնել օտարերկրյան ներդրողին Հայաստանին, իսկ տեղական կարգավորումները ավելի ընկալելի դարձնել և հասանելի դարձնել օտարերկրյան ներդրողին։ Նախ ես խոսեմ, որ մենք շատ մեծ տարբերություն չտնենք կամ հատուկ շեշտադրում չանենք օտարերկրյան ներդրողների մասով և խոսենք ընդհանրապես ներդրումային գրավչության մասին, որովհետև մենք այդտեղ ևս զարգացման տեղ ունենք, կարծում եմ, կա նաև տեղական ներդրումային ներուժ, որը ռեալիզացված չի, առնվազն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում կամ բարձր տեխնոլոգիաների ոլորտում շատ ցածր ներգրավվածություն ունի, որը օրինակ գուցե այդպես չէ ուղղատերության ոլորտում, հնարավոր է այնտեղ մեծամասնությունը տեղական ներդրումները, այնպես որ և այդ լուծումները, այն բաղադրատոմսերը, որոնք որ կան, իրենք պիտի վերաբերեն ընդհանրապես ներդրումային գրավչությանը, և այդ դեպքում մենք կարող ենք ճիշտ լուծման տեսնել, ոչ թե եթե հատուկ տիրակավորենք օտարերկրյան ներդրողները։ Երկրորդը, այո, ողջունելի է փոփոխությունները, որոնք որ հատկապես ստարտափ ընկերությունների համար և ոչ միայն իհարկե ստարտափների համար գումարի ներդրումների ներգրավման տեսանկյունից, դրանք գոյություն ունեցող բոլոր ժամանակակից ձևաչափերը պետք է համադրելի լինեն Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը, որտեղ այո շատ դեպքերում մենք կանգնում ենք տարբեր այսպես կազուսների առաջ, երբ որ ուղղակի այդ չեն կարողանում իրանել, որտեղ Հայաստանի Հանրապետության օրենսդրության ինչ-որ հատկետ ավելի գերակա է և դա այնպես իրանելու չէ։ Ես ևս երևի թե ուզեմ բավարարական մի քանի հարցեր, որոնք գուցե նաև մեր ուրակարգում են, բայց կուզեմ նաև որպեսզի լսարանի հետ կիսվեմ այն փոփոխություններով, որը որ իմ կարծիքով առաջնահերթ է, առաջիկա մեր ուրակարգային տեսանկյունից և հրատապ է առաջիկա մեր ուրակարգային տեսանկյունից։ Նախ ուզում եմ անդրադառնամ առաջինը այն խնդիրներին, որոնց դեմ արդեն մենք կանգնեցինք հատկապես 2022 թվականին։ Առաջինը խոսքը վերաբերում է արտադրույթի շուկայում տեղ ունեցած կտրուկ փոփոխությանը, որը սարսափելի վնասներ է տվել արդեն առաջատար տեխնոլոգիաների ոլորտին։ Ինչևէ այս բառը օգտագործում չվախենալով, որովհետև ըստ ՊԵԿ-ի տեղեկատվության ոլորտը ունի միջինում 15% շահութաբերություն, անդերքում, երբ որ մենք արտադրույթի մասով արդեն ունեցել ենք 20-ից 25% տարբերություն։ Սա նշանակում է, որ այստեղ նույնիսկ քննարկման առարկա չի կարող լինել, թե ոլորտը ինչքան է դժուար, որում ոլորտ, որը ինչպես ես նշեցի, ռազմավարական նշանակություն է Հայաստանի համար, իմեր բոլոր ապագա պլանները մենք ըստ էության մեծ չափով կապում ենք այս ոլորտի զարգացման հետ։ Դա նշանակում է, որ կորուստները ևս մեծ չափով ազդում են մեր ապագա բոլոր պլաններին, որը որ մենք ունենք։ Եվ այստեղ պետք է նաև ես կրկին արձանագրեմ, որ երբ որ մենք համատում ենք մեր մրցակից շուկաների հետ, մենք տեսնում ենք հակառակ վիճակը։ Իսկ ոչ միայն մենք գտնվում ենք բավական անբարենպաստ վիճակում արժույթի փոփոխության հետ կապված, այլև երբ որ համատում ենք մեր մրցակից երկրների հետ, ավելի են մեր վիճակը բարդանում, որովհետև մրցակից երկրներից ունենք Հնդկաստանում ռուպին իջել է, Եվրոպայում եվրոն իջել է, Թուրքիայում լիրան իջել է, այսինքն մենք շատ ավելի անմրցունակ վիճակում ենք հայտնվել այս տարի և մեր ընկերություններին դրանք շատ ծանր վիճակում նաև իրենց նոր պայմանագրերի կամ իրենց պայմանագրերի շարունակության հետ, ուր մնաց, թե իրենք բանակցեն ուրեմն իրենց պարտերների հետ պայմանագրային դեպքերը բարձրացնելու հետ կապված։ Եվ այստեղ մենք պետք է արձանագրեմ, ուզում եմ առաջինած խոսել ոչ թե կարճատև լուծման մասին, որի մասին երկար խոսվում է, շատ հրապարակվել և հույս ունեմ, որ վաղը այդ հարցը կլուծվի, այլև ուզում եմ խոսել
aveli երկարաժամկետ լուծման մասին, որը վերաբերում է կանխատեսելիությանը եւ ֆորս մաժորային նմանատիպ իրավիճակներում կամ ճգնաժամային իրավիճակներում օրենքի մակարդակով արագ գործողությունների իրականացմանը։ Այսինքն մեր երկիրը մենք գիտենք, որ արդեն գտնվում է ռիսկային կարգավիճակում տարբեր այլ առումներով, նույնիսկ մինչեւ 2022 թվականը մենք չէի այդ ռիսկերի մեջ շատ չէինք դրում, այդ ցանկի մեջ չէինք դրում արժույթը, բայց հիմա հասկացանք, որ մենք ևս մի կետ, եւ ընդհանրապես ոլորտը այնքան նուրբ եւ զգայուն է, եւ մրցակցությունը այնքան մեծ է, եւ իրականում այսպես գազանային մրցակցություն է այս ոլորտում, որտեղ պահանջարկը հսկայական մեծ է, այդ որ մենք պետքա օրենքի մակարդակով ունենանք բարձիկներ, որոնք որ դրված են, եւ դա կիրառվում է շատ օպերատիվ ձեւով։ Իրականում այն ինչ որ մենք սպասում ենք վաղը կառավարությունը, դա պետք է լիներ դեռ մայիս ամսին, այսինքն արդեն ուշացած է այս աջակցությունը, որը որ կարծում նախատեսում է կարճաժամկետ իրականացնել, բայց վաղը չէ մյուս օրվանից մենք պետք է զբաղվենք երկարաժամկետ լուծման, եւ ուզում եմ որպեսզի մենք մեր հարթակ բերենք այս քննարկումը, թե ինչպիսի նաեւ նմանատիպ գործ կա աշխարհում, որ օրենքի մակարդակով նմանատիպ փոփոխությունները տնտեսության մեջ պարտադրեն որոշակի պետության կողմից կամ կառավարության կողմից որոշակի գործողություններ։ Պիտի անդրադառնամ երկրորդ խնդրի, որի գործընկեր անդրադարձավ, դա դրանք ենթակառուցվածքային զարգացումներ են։ Մենք իրականում չեմ զանանա ասեմ, որ բավականին ցածր մակարդակում ենք գտնվում այդ տեսանկյունից, հատուկ տնտեսական գոտիների, ուրեմն արկայության տեսանկյունից, եւ սա քրիտիկական նշանակություն ունեցավ հատկապես ռուսական ճգնաժամի ժամանակ, երբ որ մենք տեսանք, որ երկիրը ուղղակի պատրաստ չի, երկիրը պատրաստ չի բիզնեսին ընդունելու, եւ ոչ միայն մենք տեսանք, որ երկիրը պատրաստ չի բիզնեսին ընդունելու, այլ բացի որոշակի մասնավոր նախաձեռնություններից մենք համապարփակ, համընդհանուր կազմակերպված որևէ գործընթաց չտեսանք, այսինքն մեր երկրի որևէ վայրում այսօր որևէ հատուկ գոտի չի կառուցվում այն ընկերությունների համար, որոնք որ կուզեն տեղափոխվեն Հայաստան, մարդավանդ մեզ համար դա ռազմավարական նշանակություն ունի պրոֆեսիոնալ ռեպատրիացիայի կամ տեսանկյունից, որտեղ մեր երկրի դեմոգրաֆիական, եթե այլ մարտահրավերներ ևս դրում են սեղանին, հասկանում ենք, որ սա քրիտիկական նշանակություն է Հայաստանի Հանրապետության համար, եւ կարծում եմ, որ հաջորդ թեման, որը պարտադիր պետք է մենք դնենք եւ սուր դնենք այս հարթակում, դա վերաբերում է հատուկ տնտեսական, ընդհանրապես հատուկ գոտիների, տնտեսական չասեմ, հատուկ գոտիների լայնածավալ ստեղծմանը, եւ ես կարող եմ հիմա ուղղակիորեն ասել ձեզ, ներգրավված լինելով այդ գործընթացների մեջ, որ եթե մենք ունենայինք, ես չեմ ուզում ասեմ անսահման, բայց մեզ համար, մեր տնտեսության համար, շատ մեծ թվացող ցանկացած արդյունաբերական գոտի նախորդ 8 ամիսների ընթացքում լցվելու էր։ Ես ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, ելնելով այն հարցումներից, որոնք որ մենք ստացել ենք հատկապես ռուսական ընկերություններից, արդյունաբերական ընկերությունների մասին է խոսքը։ Եթե տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետին բաժանում է ինքնաթիռի տոմսը, կոպիտ ասած, բայց կան այլ ոլորտներ, որոնք ռազմավարական նշանակություն ունեն Հայաստանի համար, եւ դա հնչել է եւ հնչում է, ձևակերպվել է, մասնավորապես դատարկվում է նաեւ ինժեներական ասոցիացիան, այդ high-tech manufacturing-ի անհրաժեշտության խնդիրը, եւ այս ռազմավարական խնդիրը մենք կարող ենք այս տարի մեծապես լուծել, եթե մենք ունենայինք 100,000 քառակուսի մետր արդյունաբերական տարածք, ես համոզված եմ, որ այդ տարածքը այսօր լցված էր լինելու։ Եվ եթե IT մասնագետին բաժանում է ինքնաթիռի տոմսը, ապա այդ մեծ սարքավորումները, այդ տեխնոլոգիաները, հոսքագծերը, այդ գիտելիքը, որը պիտի այդ ընթացքում գար Հայաստան, դա հեշտ Հայաստանից դուրս տանել հնարավոր չի։ Եվ դա մեզ համար մեծ շանս է դեռևս, դեռ չի վերացել այդ պահանջարկը, եւ ես ուզում եմ ասել, որ հաջորդ թեման, որ մենք սուր դնելու ենք եւ փորձել ենք առաջ տանել, սա է։ Եվ ուզում եմ, որպեսզի երկար չլինի, որ շատ կարող եմ ասել, ցավանապակվել մի ամենակարևոր թեմայից մեկով, որը մեր ոլորտի համար առաջնային նշանակություն ունի, դա
կրթությունն է։ Մենք գիտեք, որ առաջարկել ենք, որպեսզի կազմակերպություններին հնարավորություն տվի իրենց շահույթի բավականին ծանրակշիռմաց հաշվանցել կրթությանը, կրթական հաստատությունները։ Ու դա պետք է չվախենանք, ամենասկզբից դա պետք է լինի բավականին մեծ կտոր, որ մեր ձեռնարկությունները հնարություն ունենան շահույթի մի մասը իրենց ընտրությամբ ուղղորդել այն կրթական հաստատությանը կամ կրթական ծրագրերին, որոնք որ իրենց կարծիքով արժեքավոր են, եւ դա կարող է վերադառնա, եւ դա պետք է վերադառնա արդյունաբերություն արդեն որակյալ մասնագետի տեսքով։ Եվ սա ոչ միայն լուծում կլինի մեզ համար որակյալ մասնագետների փուլը մեծացնելու, այլև բավականին լուրջ լուծում կլինի նաև մեր կրթական հաստատությունների համար։ Եվ այս դեպատը անընդհատ 10-15 տարիների պատմություն ունի, բայց խթանելու համար եւ այդ մշակույթը ստեղծելու համար եւ այդ որակը, այդ փոխհարաբերության որակը բարձրացնելու համար կարծում եմ պետք է կարողությունը գնա այս համարձակ քայլին։ Շնորհակալություն։